Ճիշտը դա է, որովհետև բավականին հետաքրքիր պոդքասթներ եմ անում հիմա արդեն։ Միացի, ես արդեն, ահա, դզեցի, մնում ա դու միանաս, վիդեոդ միացրա, իմ մոտից միացրել եմ ես։ Մի վայրկյան։ Լավ լսվում ա բարձր։ Հա։ Մի հատ ինձ մոտից էլ նայեմ։ Հա, իմ մոտ վիդեոն միացրած է։ Հա, ահա, привет։ Ինչպե՞ս ես։ Լավ, դուք ո՞նց եք։ Ես շատ լավ եմ։ Ուրեմն նայ, բավական խաբեբաները շատացել են TikTok-ում։ Ես գիտեի, դե բնական ա վաղուց ձեզ, հա, որ դուք իմ հետևորդներից եք, նաև ինձ դիմել էիր, Արտուր ջան, Ղամբարյան, չէ՞, ազգանունը, ես շատ հիշողություն ունեմ, ռուսական այն մի կանալս չի աշխատում, ես նոր ռուսական կանալն եմ բացել, դրա համար այնտեղ քեզ ոչ թե դու մտածում ես սև ցուցակ են գցել, այլ հակառակը, այնտեղ ես չեմ լինում։ Հա։ Ես էս նոր ռուսալեզուն ա, որ խնդրեցին, սպրոսը շատ էր, այդտեղ սկսեցի։ Բայց նայ, հիմա ես տարան սովորեցնում եմ, իմ դպրոցը ստեղ Zoom-ում ա կատարվում, բավականին մեծ ա։ Ես հենց այնպես չի, որ քեզ հրավիրել եմ, հա, որովհետև ինձ դուր ա գալիս տարոյի մեջ ակուրատնի բացատրելը։ Հիմա նայ, մենք ունենք մի հատ ոչնչություն, խաբեբա, ու սենց մի քանի տեսակները, երեկ ես դրան խայտառակ եմ արել, այսօր ինքը չի էլ կարա որևէ ինչ որ բան ասի իմ հասցեին, որովհետև կկատոկի իմ ամուսինը իրան 100% և ինքը կկանգնի պատասխանատվության առաջ, որովհետև ես հեղինակային մարդ եմ, ինչ էլ ինքը խոսի, իրա դեմ ա լինելու, ես վիդեոներ ունեմ։ Հիմա ուզում եմ լսեմ երեկվանից հետո, ով փորձում ա, իմանալով, որ Խաչիկը իմ աշակերտն ա, Խաչիկը նաև տեսնում ա, սրան կծալի, իրա գիտելիքով կդնի մի կողմ։ Խաչիկը գիտես ինչն ա սխալ եղել։ Ինքը պետք է իրան հենց սկզբից դնի չորով։ Հասկանում ես, իրա սխալը դա ա եղել։ Այ դրա համար սենց նման փնթիները իրանց դրել են մեր տեղը։ Հասկացա՞ր, ես բավականին պրոֆեսիոնալ եմ հիմա տանում ես մեր փոստքատը, հիմա ես ուզում եմ մի հատ, նայ, դու տղամարդ ես, չէ՞։ Ես տեսնում եմ, դու ակուրատնի, խելքդ գլխին մարդ ես, հենց այնից ես քեզ չեմ հրավիրել փոդքասթի։ Մենակ ձայնից, ես որ լսում եմ հոգեբան, լիկուետ էլի, որ ինչ որ մեկին, այսինքն ստե գնում ա ուրիշի, այսինքն մասնագետի կողմից ինչ որ աշակերտի անվան վրա ինքնահաստատում։ Ուշադիր լսի բառերը։ Բարև ձեզ, սիրելիներս, այսօր ուզում եմ խոսամ ոչ այդքան կարևոր թեմայի մասին, ինքը կախված է չակերտավոր տարոլոգ Խաչատուրի հետ։ Այսինքն, մի վայրկյան, ստե որտեղ է բանալ, հա։ Այսինքն, չակերտավոր, ինքը իրա մասին ա խոսում, հասկացա՞ր, որովհետև Խաչատուրը չի կարա սրա նման չակերտավոր բան լինի, տարոլոգ, հա, որովհետև չմոռանանք, Խաչատուրը սովորել է կոնկրետ իմ մոտ, որտեղից դու ես եղել նաև իմ հետևորդներից, ով դիտել ա բազմա հազար անգամ, օպըտ ունի հիմա։ Սկսենք դրանից։ Նայ, առաջինը թլոշ։ Երկրորդը սրա ձենից իմ մոտ տպավորություն ա, որ սրա մեջ ինքը համ տղա է, համ աղջիկ։ Սկսենք դրանից։ Ես իրական չեմ էլ տեսել վիդեոն, չգիտեմ ում մասին ա խոսքը։ Այսօր զուտ Իբր թե բանով ինքը ռուսական, նայ, ինչեր ա դնում, որ գայթակղի։ Այ այսենց են գայթակղում մարդկանց, իբր թե իրանք մասնագետ են։ Բայց էսի խաբար չի, որ ես իրան կլիկվիդացնեմ, ընդհանրապես վնգունը կլսվի, էլ ինքը TikTok-ում կանհայտանա ինքը, գո կապ չի ունենա։ Ահա, բայց ինքը իր դեմքով հանդես գալիս է։ Սա կոչվում է ինքնահաստատում։ Ժամը 1000-ին գնում են, իհարկե, իր անմակարդակ դիտորդների հետ։ Նախ և առաջ ուզում եմ ասեմ, որ երեկ ինֆորմացիա եմ ստացել իմ հետևորդներից, որին ես շատ շնորհակալ եմ, որ իմ անունը շոշափվել է ինչ-որ տարոլոգի մոտ, չեմ ուզում ասեմ ում անունը, որովհետև կարող է դուրը չգա էդի։ Ոչ թե դուրը չգա խոսքին։ Որ գիտեմ, որպես մասնագետ։ Դուրը չգա, այ այդ տարոլոգը Առաջ ա եղել տարոլը, կես իրանից խաբար չի, որ ես պայծառատես եմ, Հայաստանի կանխատեսումները ես եմ անում։ Էս չգիտի, որ ես մոգ եմ, իրան տեղում կլիկվիդացնեմ։ Հասկացար։ Ինքը չի էլ հասկանում, ստե ինչա հաչում շան պես։ Շունը իրանց Հա, լավ իրա է։ դեմ ոչ վատ բան չունեմ ես։ Ժամանակի մի քանի տարի առաջ ինչ որ խնդիր ա եղել, այդ խնդիրն էլ վсё չկա։ Ես այս մարդուն չեմ ճանաչում։ Ստեղ ինքն է հաստատման մասին է խոսում, ժամանակին իրա հետ խնդիր։ Ես սենց մարդկանց չեմ ճանաչում։ Այսինքն սենց մարդիկ սիրում են իմ, Խաչոյի, այն մեկի անունները տան, այնքան որ քաշեն իրանց կողմ։ Էս ինչի մասին է խոսում, Արտուր ջան։ Ցածր աստրալի երևույթների, նյութականից կախված, ճիշտ է։ Անցնենք առաջ, լսի մինչև վերջ։ Ինչ եմ ուզում ասեմ, այդ Խաչատուրը երկու իրա ժեղ, ծանոթ, ընկերուհի, ընկեր, դե Ես չգիտեմ էս ինչ ա խոսում, այդ մեզ չի վերաբերում։ Ինչ ծանոթներ չպետք է լինեն, ուղարկել է, այնտեղ շոշափել են իմ անունը, իմ մասին վատ բաներ են խոսացել, տրամադրել են մասնագետին իմ դեմ, Իմ հետ ա, ես դրա մասնագետին մասին իմ դեմ։ իմացել եմ, Ես մտել եմ, խոսացել եմ, պայմանավորվել Ես չեմ տենում, որ դու մասնագետ չես։ Այսինքն, Այսինքն, իբր թե իրանք տրամադրել են մասնագետին իմ դեմ, որ երեկ ես խայտառակ եմ արել իրան, որ սսկվի տեղը վնգունը չլսնեն։ Ձեր աշակերտը ունի TikTok-յան էջ։ Խաչիկը հա ունի։ Համ իմ ռուսական ես նորի, համ էլ իրա Խաչիկն ա որոշում ինչ ոնց, երկրորդը Խաչիկը նաև օրինական աշխատում ա, ունի գովասանագիր, սկսենք դրանից, պատվոգիր։ Ու սենց նման ոչնչությունները իրավունք չունեն TikTok-ում քայլեր անեն, որովհետև սրանք ժողովրդի դժբախտության վրա ուրախանում են։ Լսի։ Այդ մասնագետի։ Խաչիկի, այս խաբարը չի, որ Խաչիկն իմ մոտ ա սովորել։ Իբր թե Խաչիկին տրամադրել են իմ, տրամադրել է իմ դեմ։ Էլ ինքը տեղյակ չի, որ Խաչիկն իմ աշակերտն է, այս չօգնուտին։ Հասկացար։ Լսի։ Այդ տարոլոգի հետ, եւ մենք հասկացել ենք, որ երկուսս էլ նենց համամիտ էինք, որ Խաչատուրի նման կենդանիներին պետք է պարզապես վառել դժոխքի կրակներում։ Նայ։ Խաչատուրը այսօր վիդեո է գցել, իրա կորած էջ, իբրև իրա էջը ջարդել են, 2000 պատպիսիկով էջը ջարդել են, չնայած ես գիտեմ, որ երեկ Խոսքի սեսները էլի, քայլերը, այդ մեջի լյարդը դրդում ա, զգում ես, մարդու դժբախտության վրա սենց չմոները ոնց են ուրախանում։ Ես ուղղակի չեմ հասկանում, իրանց երկուսի մեջ ինչ խնդիր ա եղել, նպատակը ո՞րն է այս Նպատակը ինքնահաստատվել ա սա կոչվում։ Մարդը իմանալով, որ իմ աշակերտն ա եղել, փորձում ա մի ձևի ինքնահաստատվի։ Մենք հասկանում ենք, որ սենց դեպքերը բավականին սենց լյարդերը շատ են ու սրանց նմանները հետագայում տեղ չունեն ստեղ։ Ես խի քեզ տեսել եմ, այն մեկին տեսել եմ, այն մյուսին տեսել եմ։ Արմանն էլ լավ կանխատեսում ա, հա։ Էլի իմ աշակերտն ա։ Հա, Արմանի էջին տեսել եմ, Յուրաքանչյուր սենց, ուրեմն, խաբեբա, ավանտյուրիստ, ով փորձում ա ուրիշի վրա ինքնահաստատվի, մենք պետք է բարձրաձայնենք սենց նման կեղտերի դեմ, որպեսզի ժողովուրդը հեռու մնա։ Սրանք թուղթ ու գիր անողներն են, որտեղ մենք մասնագետներով գնացել ենք, մաքրում ենք արել, որպեսզի Հայաստանը դեպի լավ գնա։ Ես ուզում եմ ճանաչեն այս կեղտ թուղթ ու գիր անողներին, ովքեր որ կեղտոտում են այս մեր երկիրը, փորձելով ավելի ծանրացնել կարման, էդ էլ հերիք չի։ Ամենակեղտոտ գործերն են սրանք անում։ Եկեք թուղթ ու գիր անենք։ Թուղթ ու գիրը դա ամենավատն է, դու թուղթ ու գիր ինչի համար ես անում։ Մենք պորտալները մաքրում ենք, այ խուժանի վաստակ, դու դրել ես բան ես անում, հա, կեղտոտում ես, հարամում ես էլի մեր երկիրը, ինչ եք ուզում։ Սրանք կամ թուրքի հետ են աշխատում, ես տենց եմ հասկանում։ Որովհետև մոգությունը վխտում է, ինչ ա նշանակում թուղթ ու գրեր են անում։ Ես աշխատում եմ սրա նրա հետ, նրա հետ։ Ընդհանրապես գիտելիքից հեռու մարդ ա սա։ Ասենք դու տղամարդ ես, այսքան բանը լսելով, ինչ կարաս սրա նմաններին ասես։ Մի բան, որ մարդը սիրում է ինքնահաստատվի ճանաչած մարդու աշակերտների վրա, փորձելով, վիրավորի, ինչ որ գործանի տեղում կլիկվիդացնենք մենք մոգերով սրան։ Սա 100%։ Դա 100%, սրա նկարը արդեն ես ունեմ։ Դե առհասարակ ես մի բան երբեք ոչ մի ոլորտում չեմ հասկացել, որ եթե մարդիկ իրար հետ խնդիր ունեն, ենթադրենք դաժե ինչ որ վիճաբանություն բան է լինում, վիդեո նկարելու բանը իմաստը որն է, որ մարդու հետ խնդիր ունես, միանգամից Ես չեմ հավատում, որ Խաչիկը, որովհետև Խաչիկը շատ լավ էներգիա ունի, բարի, լուսավոր, սա մութն է, չարն է, փորձում է իր կեղտոտ ձևերով, հա, պղտորի անունը պղծի։ Ստեղ խոսքը դրա մասին է։ Խաչիկն իմ աշակերտն է եղել, ես հələ այսքան վաղ չեմ լսել, որ Խաչիկը գործ վերցնի սրանց նման թուղթուգիր անի։ Կեղտոտ է էս մեր պորտալները։ Այ սրանցով պետք է զբաղվի։ Մեր ուժային կառույցները, ովքեր սիրում են սրա անվան վրա ինքնահաստատվեն, այս կեղտոտ բառերն օգտագործում են, թուղթուգիրերն անում են, ես չգիտեմ, կատուների ինչ որ ձագերի թաթերը կտրում բաց են թողնում։ Այ այս սրանք, այս սրանց էս կենդանի ասելը լավ է, սրանց պետք է վերացնեն մեր երկրից, մաքրեն։ Ոնց կարելի է կենդանու, չգիտեմ, մազը Ես պոկել։ անցած տարվանից լս, էսի չի մենակ, սրա նման շատերն են։ Շատ շատերն են։ Թերթում ես, այնտեղ կանխատեսող չկա։ Չեմ տենում ես։ Ճիշտ է, ես տարոն թողել եմ, բայց դասընթացներն անում եմ, բայց սենցների վերջը պուլպուլակ ա լինելու։ Սրանք սենց նյութականից կախված սրա անվան հետ խաղան նրա, հա, փորձեն ինքնահաստատեն, վերջը չեն իմանում։ Չգիտեն, ոչ մեկ չգիտի, թե ես խի եմ տարոն թողել, ինչն է պատճառը, որ ես այսօր թվագիտությամբ եմ զբաղվում։ Սրանք չգիտեն, թե ուր են մնալու ու իրանց ինչ ա սպասվում։ Հասկացա՞ր։ Դրանք գիտենք մենք, ովքեր ունեն գիտելիքներ, իսկ ընդե լրիվ անմակարդակություն ա գնում, որովհետև ճիշտ տարոլոգը ունենում ա գիտելիք, ճիշտ խոսելաձև, սուսիկ-փուսիկ աշխատում ա գլուխը կախ, ինքը սենց կեղտերի ժամանակ չունի, որ սրա անունը պղծի, նրա անունը կեղտոտի, որ ինքը լայքեր հավաքի։ Դե հիմա հայկական տիրույթում ով քնից ելնում է մի հատ կալոտ է առնում, սկսում է տարոն զբաղվել առանց իմանալու, որ տարոն շատ արագ վայրկենական ցածր աստրալին է կպնում։ Ապրես, այ նայ, սենց կեղտերը, սենց աղբերը խաղում են մեր նման իսկական մասնագետների անվան հետ։ Այ դրա համար այսօր ժողովուրդը չգիտի ով ա ճիշտ, ով ա սխալ։ Այ պետքա լիկվիդացնել սենց ողորմելիներին, ես էդ եմ կարծում։ Իսկ հիմա ես ու դու կանցնենք, գիտես ինչի, տարոքարտերդ մոտդ է։ Հա։ Վերցրա։ Քանի որ ես տարոյով չեմ կանխատեսում, մենք հիմա կանխատեսում կանենք իրար հետ։ Ես այսինքն տարոյով չէ, ես ясновидениеով սենց, հա։ Հարցը սենց կուղենք, բավականին հետաքրքիր կլինի, որպեսզի, քանի որ ես տեսնում եմ դու ակուրատնի, հա, սենց բաները, ռասկլադների պոզիցիաները, որ ասում ես, ես կարծում եմ քո մոտ շատ լավ կստացվի նաև կարդաս դու տարոն չերես Հայաստանի համար կանխատեսման։ Ոչինչ, եթե ինչ-որ հարցում կդժվարանաս, ես քեզ կօգնեմ։ Բայց Այ անկեղծ ասած, ես չեմ ուզում այս պետական էգրեգորի հետ կապված ինչ-որ բաներին առնչվեմ։ Դրա համար սենց общий Չէ, ռասկլադներ չենք բաներ։ եթում խոսքի իշխանության հետ կապված բան, դրա հետ կապ չունի։ Ընդհանուր ֆոնը էներգիայի հետ կապ ունի, մի վախեցի, ատենց բաներ չկա, հանգիստ եղի։ Հիմա ես, դու կարաս խառնես սպասվող իրադարձության ֆոնը, ընդհանուր սենց գցես, հա, էներգիան Հայաստանում, всё։ Ու սպասում ես, ես ուր եմ, բան եմ անում, ինֆորմացիան վերցնում եմ, ոնց այն ինչ տեսնում եմ, որ պետքա լինի, ասում եմ, մի հատ դու քո մոտ հələ նայ, տես ինչքանով է համընկնում։ Ես 5 ամսվա համար եմ հիմա իմ պահով, այսինքն քո տարոն, որ տեսնես համընկնում է, ինչ որ բան կա այդտեղ, այն ինչ դու տեսնում ես, այդտեղ տարոյով, դրել ես, հանել ես, հա, քարտերը, այն ինչ ես պետքա տեսնեմ 5 ամսվա ընթացքում իմ տեսողական, Հասկացա՞ր։ Չգիտեմ, ես սենց общий բաների փորձառություն չեմ, вообще ոչ թե փորձ չունեմ, այլ չեմ էլ փորձել, չեմ ուզել вообще, որ Հայաստանի կանխատեսում են անում կամ ընդհանուր общий ռասկլադներ են անում, իմը միշտ եղել է անհատական մարդկանց հետ, ես ինքս հետաքրքրված չեմ եղել, տենց գլոբալ Իսկ ինչի՞ պետական չես փորձում։ Ես քեզ ասեմ, թեխի եմ քեզ կանչել փոդքասթի, հենց դրա համար։ Այսինքն, եթե դու կարողանում ես պոզիցիաներով կարդաս, դու պետք է դառնաս ավելի պրոֆեսիոնալ, հա։ Ասենք թե իրադարձությունները Հայաստանում։ Իրադարձությունները Հայաստանում խոսքի օրինակ, հա, էկոլոգիայի չէ, հարցնենք, խոսքի օրինակ եմ բերում։ Խոսքի հարց ես տվել, քարտա դուրս եկել այն պոզիցիան, որտեղ որ էկոնոմիկայի հետ կապ ունի։ Հա՞, խոսքի օրինակ, էկոնոմիկան ինչ վիճակում կլինի, դու էդի ո՞նց ես կարողանալու կարդաս։ Հասկացա՞ր։ Եկեք փորձենք։ Դե էդ եմ ասում, որպեսզի ես քեզ հիմա տալչոկ եմ տալիս դրան, որ դու կարողանաս, որովհետև տենում եմ ճիշտ կարդում ես, բայց ինչ որ մի բան են չի։ Դրա համար ես տալչոկը որոշում եմ ճիշտ տաս, որ դու կարողանաս կարդաս։ Բաց թողին ինձ գեներալ, էն ինչ են գրել, բան խառնեցին, անուններ տվի, վախեցան էլ որ փուռ կտան քեզ գնով եմ գրանցված, ասին, հետևորդ ա երևի, կանխատեսել եմ եղել ա, գրել են, ինչևիցե։ Դրա համար հիմա ընդհանուր դու կարաս պրինցիպի հարցնես խոսքի էկոնոմիկան, հա, իրադարձությունները Հայաստանում, էկոնոմիկան, այդ ժողովրդի հետ կապված կարաս հարցնես, ինչ էմոցիաներում ա լինելու, էներգիաները, հա, մենակ էներգիաներից քեզ ուրիշ բան պետք չի։ Ադապտացվես, որ տալչոկ տա։ Որտեւ ես ինքս որ չեմ, սենց ասեմ անկեղծ, պետական էգրեգոր հասկացությունը առհասարակ ես չեմ սիրում։ Հա, Ոչ թե հասկացա։ Հայաստանի մասին, այլ ամբողջ աշխարհի միջամտություն, որտեւ իմ համար դա ամենաանկեղտոտ ու այն բան Հա, ես քեզ հասկացա, ոլորտն է, էլի։ Հիմա նայ, այս տալչոկը, որ ես տամ, արդեն դու զգաս, արդեն կարողանաս կարդաս, որ հարցնեմ քեզ ինչ քարտա դուրս եկի եւ այլը, հա, արդեն քո մոտ շատ հարցեր պարզ կլինի քո կոնսուլտացիայի հետ, հա, որովհետեւ ինքը տարոն տարբեր պոզիցիաներ ա, խոսքի մեկը քեզ դիմում ա ամբողջ կյանքի սֆերան, հա, Դե հա։ ֆինանսայինն ա, էս ա, էն ա, էդ նկատի ունեմ, ուրիշ ոչ մի բան։ Հիմա ընդհանուր էներգիան 5 ամսվա համար դու տարո քարտերով քո համար գցի, էկոնոմիկան, խոսքի, ոնց ասեմ քեզ, ընդհանուր, հա, էներգիաները մեր երկրի, ընդհանուր։ Հարցը ոնց ենք ուղղում, երկրի էներգիաները մոտ 6 Մեր ամսվա։ Հայաստանի, հա, մեր երկրի, Հայաստանի էներգիաները ամբողջ 5 ամսվա ընթացքում սպասվող իրադարձությունների։ Իսկ ես հիմա սենց արդեն կկենտրոնանամ, որ սկսեմ հասկանալ ինչ էներգիաներ ա գալիս, ես ընդհանուր կասեմ, իսկ թե քո մոտ արդեն դու ինչ էներգիաներ ցույց կտա, դու հələ ուշադիր կնայես, տեսնես ինչ որ մի բան համընկնում ա, հետաքրքիր կլինի էլի ընդամենը։ Այնտեղ արդեն եթե քո մոտ էկոնոմիկայինը, հա, եւ այլ եւ այլ, որ դու ցույց ես տալիս, ինձ հետաքրքիր կլինի դու ոնց ես կարդում դա։ Okay։ Նոր ես արդեն տալչուկը կտամ։ Եղավ։ Իսկ ես հիմա կենտրոնանամ։ Կներեք, իսկ ես ձայնագրվում է, հիմա ինչ որտեղ փոստելու եք վերջում, թե չէ։ Սրանք ձայնագրվում է, հա, բայց իրան մենք կգցենք բան, YouTube, բայց մի վախի, կոնկրետ Հայաստանի համար կանխատեսում միայն ես եմ անելու, ոչ թե դու։ Եղա։ Վախենալու ոչինչ էլ չկա։ Դե վախենալու Եթե մի բանով կարաս օգտակար լինես քո երկրի համար, հասկացան, բայց եթե քեզ էդի դուր չի գալիս, դա ուրիշ բան։ Օրինակ, ես սենց ասեմ, երբեք TikTok կամ թեկուզ YouTube, Instagram reel վիդեո չեմ գցի, թե ոնց եմ Հայաստանի համար, որտեվ ամեն դեպքում մարդիկ սխալ են հասկանում ու լրիվ սխալ մեկնաբանությամբ են տանում։ Իմ մոտեցումը լրիվ ուրիշ է, էլի, տարոյին այդքան էլ։ Էդի շատ լավ է, շատ լավ է, շատ ճիշտ ես աշխատում։ Դրա համար ես նկատեցի քեզ։ Մերսի։ Ինձ էներգիաները արդեն գալիս է։ Այս հեռախոսս դնենք այստեղ։ Կենտրոնական էներգիան։ Մոտակա 5 ամսվա ընթացքում ինձ մոտ գալիս է էներգիա ֆինանսների հետ կապված ուրեմն ես հիմա Հայաստանի համար կանխատեսում եմ, բավականին ազդեցությունը կլինի կանանց, երիտասարդների, բայց ֆինանսի հետ կապված եւ անընդհատ խաղաղություն, խաղաղություն, սես բառեր է գալիս ինձ։ Ինչն է հետաքրքիր, որ ես տեսնում եմ, որ ինչ որ հարցեր կլինի, որ կփորձեն համաձայնություն գան։ Ստեղ ինչ որ կանայք են խառը լինելու։ Կանայք, ովքեր որ միգուցե այդ ինչ որ կատարվելու է իմ համար, հա, ես կանխատեսում եմ, 5 ամսվա ընթացքում ինչ որ մեր երկրի հետ է, հողերի հետ է կապված եւ չի բացառում մոտակա 5 ամսում Մեղրիի հետ կապված ես տեսնում եմ, որ համաձայնության կգան։ Այստեղ ինչ որ հարց է լուծվելու մինչև 5 ամիսը, չի բացառվում ավելի ուրեմն շուտ։ Ստեղ ֆինանսի պայու դրա մասի, սենց էներգիաներ էլ է ինձ գալիս։ Տեսնում եմ, որ հնարավոր է պարոնը, հա, այն մեկը չէ, մյուսը, որը ես այս վերջերս թվային կանխատեսում էի արել, դադար տվեցի, ինքը դուրս կգա մի քիչ ուշոտ, բայց առողջական պրոբլեմներ կարող է ունենա, բայց դուրս կգա բանտից։ Միգուցե հենց ի օգուտ իրան անսպասելի նորությունը լսեն 8, 9, 10, 11, 12 այդ ժամերին կարա լինի, իրա ժողովուրդը հա մութ կլինի, կամ ժամերը կարա փոխվի, նոր ա ուզում մութը ընկնի 9, 10, 11, 12 այդ ժամերին նորությունը կարող ա լսենք։ Չի բացառվում, ես մեր պարոնի հետ եմ տենում խնդիրներ, ավելի իրա գնալու հետ կապված անորոշ իրավիճակ, կոմպրոմիսի գալ չեմ սիրում ու ինչ որ ավելի կվատանա իրավիճակը, ուրեմն գալիս է ինձ ինֆորմացիա հունիս, հուլիս, օգոստոս, բայց ստեղ դեղերի հետ կապված, այն ինչ կատարվում է իրա հետ մութ ժամերի, ուշ ժամերի, դեղեր ա խմում, ինչ որ սենց բաներ եմ տենում ես, ավելի վախերը կուժեղանա իրա, վախերը ամեն րոպե սենց ոնց որ կողքերը, գիտի րոպեն մեկ իրան ինչ որ բան կարան անեն, սենց ինչ որ մի բան պատխոտ ինքը պետք է փոխի, չփոխեց, հնարավոր է տարվա վերջ, տարվա 26 թվի սկիզբ, ես միշտ եմ ասել իմ կանխատեսումներում եկել է, միշտ տեսել եմ, ես եմ տենում, որ ինքը կարող է դուրս գա, իրան սենց քաշես էլ, հա, չի լինի այդ մարդը, զոռով չի, աթոռը հետը կտանի։ Ես տեսնում եմ, որ ինքը հնարավոր է փախնի։ Ես փախնել եմ անընդհատ տեսնում։ Նաև ժողովուրդը բավական էմոցիոնալ ա լինելու, լուսինն ա աչքիս, այսինքն լուսինը ինչի մասին ա խոսում, դվոյկան ա, իմ թվագիտության մեջ գալիս աչքիս, դա լուսինն ա։ Երկուսը, ժողովրդի անհամաձայնությունները, այս ավելի էմոցիոնալ ժողովուրդը կարա արտահայտվի, որ ես այս հարցիդ հետ համաձայն չեմ, այն հարցիդ հետ համաձայն չեմ։ Ինչ որ նոր նկարներ ա սենց ֆոտոյի պես գալի կինն ա իրա, ինչ որ նոր բաներ ա ցույց տալիս, նոր չեմ հասկանում ինչ են անում, այդ չեմ հասկանում, ինչ որ բաներ ա ցույց տալիս ու ինչ որ բաներ ա լինում նորից։ Մոտակա 2 ամիս է, դե ոչ ավել 5 ամիսը։ Ստե ինչ որ նոր բան կարա լինի, որը կապված ա լինելու նոր առաջարկ, ստե սնունդի հետ կապված կարա լինի, գլխներին որ փաթաթած ա, հա, նաև տիպը այդ վարիանտ, ինչ որ նոր բան ա սկսում, նոր թափ, որը որ անցյալում չի եղել։ Պետք է կարող ա կապ ունենա միգուցե Իրանի հետ, որը որ շուտով дрогнет, հա, земля будет дрогнуть։ Ой։ Որը նաև, եթե երկար շարունակվի, դա կազդի մեր երկրի ժողովրդի վրա, անհանգիստ ավելի կարան լինեն։ Դա ուր որ ա շուտ-շուտ կարող ա լինի, ուր որ ա ինֆորմացիան այդ մասին կարող ա հասնի, ավելի շուտ, քան ես մտածում եմ։ Չի բացառվում։ Գալիս է ինֆորմացիա ինձ, ուրեմն ինչ-որ տղամարդուցով բավականին էմոցիոնալ, հա, փաստաթղթերի հետ է կապված ստորագրման կամ գրավի դիմաց ոնց որ իրան բաց թողնեն, տիպա էս վարիանտ ինչ-որ ձեն կլսենք, բավական ակտիվ, բավականին էմոցիոնալ, պոռթկացող, բեզբաշնի տղամարդու մասին ա խոսքը, ով ժպտում ա սենց, բաներ ունի, փոսիկներ ունի, հա, սենց փոսիկներ, որ ժպտում է, սենց փոսիկներ ան գալիս, տիպա էս վարիանտ։ Ես կարծում եմ ճանաչում եմ իրան ով ա, ստեղ էլ ինչ-որ շռամ ունի, սենց հավեսով ունքի մեջ։ Միշտ գալիս է իմ ռասկլադների ժամանակ տարու, բայց զարմանում եմ, որ սենց տեսողական կանխատեսումների ժամանակ էլ ա ինքը գալիս։ Անսպասելի իրադարձությունները, որոնք կարող են լինել, դա կապ ա ունենալու օդի, կտրող, ծակող գործիքների, քամի կարա լինի, ջուր կարա լինի, կստացի հանգիստ չի, անհանգիստ ա։ Խողովակների, գազի խողովակների, պայթյունների, սենց գետնի տակից ջուրը, հա, անսպասելի, ինչ-որ տեղեր, չեմ ասում ամբողջ, էսա ամբողջի հետ ա կապված աշխարհի, բայց կոնկրետ մեր Հայաստանում դա անոմալ երևույթների հետ կարող ա կապված լինի ջուր, գազ, գազն էլ ա, չէ, հեղուկ, խողովակները ու պայթյունները նաև։ Բայց ինչ որ նոր բան, մուսուլմանական երկրի հետ ա, ինչ որ նոր առաջարկ, միգուցե Հայաստանը մտնի ինչ որ երկրի կազմի մեջ, տիպա էս վարիանտ առաջարկ կլինի։ Չեմ հասկանում էդ որն ա, բայց անես տպավորություն ա, որ այդ երկրի վիճակը հիմա այնքան էլ լավ չի, հենց այդ երկրի հետ ա կապված։ Խառն ա այդ երկրում, չեմ կարող հասկանամ, թե ինչ երկրի հետ ա կապված։ Կլինեն մանիպուլյացիաներ ժողովրդի հանդեպ։ Նաև չի բացառվում մոտակա օրերս բավական անսպասելի գաղտնի ինչ-որ ձայնագրություններ, վիդեոներ, պառակտումներ, դա մինչև հունիս ամիսը, բավականին էմոցիոնալ։ Էդի կարա լինի բլոգերների հետ կապված, խոսքի ճանաչված մարդիկ են, տեսել ենք, սահմաններում էլ դեպքեր եմ տենում, որ ասեմ չեմ տենում, սուտ կլինի, էդի հաստատ կլինի։ Բայց ինչ որ կին են տեսնում, ում կարող ա նստացնեն, երիտասարդ կին ա, կապ ունի, օրինակ, քո մոտ ձյավոլ քարտը դուրս ա եկել։ Ես անկեղծ ասած մտքից գալիս էր, որ ինքը պետքա դուրս գա անընդհատ, բայց էս ռես դուրս չեկավ, բայց այ իրան ցույց են տալի։ Ինչ որ շատ հարուստ մարդու հետ կապված թեմաներ ա լինելու։ Կին։ Դե տենում ես, ձյավոլ քարտը կա քո մոտ, դուրս եկել ա։ Պաշինյանը, ֆինանսների հետ կապված հարցերում։ Ա, դե Որ լիքը տենում ես։ կարա աշխատի, բայց փող չստանա իր աշխատածի դիմաց։ Ժողովուրդը դե մեր ժողովուրդը իր խասիաթի համաձայն համերաշխություն չունենա, վերջն իրար Պիտյորկա ժեզլովը ինձնից լավ գիտեք ինչի մասին է խոսքը գնում։ Տուր ու դմփոց, մեկը մյուսի գլխին սարքել, ընդհանուր տրամադրվածությունը, որ մարդիկ հա ուզենան լքեն երկիրը, չմնան ստեղ, գռուզիտ արած վիճակներ լինի մարդկանց մտքերով, վախերով, բաների մեջ պահեն, որ գիտեք, հեսա կրակոց ա լինելու, հեսա էս ա լինելու, էն ա լինելու, կորցնում ենք, այսինքն մարդկանց մոտ գռուզիտ բառից բուն իմաստով անում են վախերի տարբեր մտքեր են, ամեն մեկին թվում ա, որ ճիշտ է ինքն ա, ինքը գիտի ամեն ինչ, ոչ մեկը ոչ մի բան չգիտի, ու Մենք 10 րոպե ժամանակ ունենք։ Եկավ։ Ու հարցին, թե ինչն ա խանգարում մարդկանց, Հա։ իտոգի գալը, դա звезда-ն ա, որը իմ մոտ հետաքրքիր ձևով մեկնաբանվեց, որ մարդկանց звезда տարել ա։ Բացի դա, Դա ջրհոսն է, որովհետև մտել ենք ջրհոսի դարաշրջան։ Կարթա, տալչուկը տալիս եմ։ Ու իտոգը այս ամենի, որ մարդիկ պետք է ստանան այն, ինչի իրանք արժանի են։ Вообще sense մի հատ հասկացություն կա, եթե մարդուն հիմարացրել են, մեղավորը ինքն է, որ հիմարացրել են, հիմարացնողը չի։ Այո։ Ու մարդը պիտի պատասխան տա իր հիմարության համար, Նաև ես տեսնում եմ, որ կլինի ինչ-որ կնոջ հետ է երիտասարդ կապված, բավականին ակտիվ, ամբիցիոզ, շատ ենք այա ինքը, շեկ չեմ տեսնում իրան, չի բացառվում երեխա ունի, բայց միայնակ եմ իրան տեսնում, կապ ունի ինչ-որ վիդեոների հետ, կապ ունի շանտաժների հետ, բավականին աղմկահարույց գործեր կարող է հարուցվի ու մեկի հետ կապված չի, մի քանի, միգուցե ստեղ հենց այդ կինը կապ ունի ինչ որ սենց բավականին ակտիվ համացանցում, ինչ որ շփումների, հա, տարբեր մարդկանց հետ, որտեղ ստեղ ինչ որ երեխեքի անուն ա տրվել, երեխեքի են կպել, տիպա էս վարիանտ ինչ որ նոր բացահայտումներ կլինի բավականին խայտառակ ձևով։ Այնպես տպավորություն ա, որ ինքը ընդհանրապես ունի։ Հա՞։ Ինձ թվում է այդ կինը իրան հովանավոր ուժ ունի հետևից, որ մեկը ինքը չոր ա դուրս գալու պատմության կրկին։ Ես չեմ տենում, հակառակը, իսկ ես տեսնում եմ, որ այդ ամեն ինչը դուրս ա գալու խայտառակ ձևով ջրի երես ու այդ կնոջը կարող ա դատեն։ Բայց միգուցե ինչ որ մեկը կարող ա ունենա, որ ուզենա փախնի։ Հիմա հենց ներկա պահին միգուցե հենց այդ մասին մտածում ա, բայց կարծում եմ իրան ցավոտ, ցավոք սրտի օրենքի կողմից մեծ հարված եմ տեսնում ես։ Այդ քո ձեռի քարտերը երկու որ դու տեսար, տես, դու ոնց ես ասում։ Նայ, սովորի կարդալ, ես քեզ խի եմ ասում, տալչուկը պտի տամ։ Դա законն ա, օրենքը, король мечей։ Իսկ կողքի քարտը ուժային կառույցներն ա, այդ կինը կարող ա, տես քո մոտ էլ ա ցույց տալիս, իրոք, ուժային կառույցներում շատ լուրջ պրոբլեմ ունենա, ստեղ ներում բեկում չի լինելու։ Համընկավ, ոնց հասկացա, մի քանի բան, էդի արդեն վատ չի։ Շատ բան համընկավ, բայց ինքը ինձ գիտեք ինչն էր հետաքրքիր, որ ինքը, որ ասեցի, չէ, девятка пентаклей, լավ ֆինանսավորում ունեցող մարդը, ու իրան սիրում են մարդիկ, պրոստը ինքը դաժե եթե բռնվի էլ, լիքը մարդ չի հավատալու, որ ինքը այդ բաներն արել է։ Էդի ես չգիտեմ ում մասին ա խոսքը, բայց ում ես տեսնում եմ, դաժե կարամ նկարագրեմ իրան, այսքան էլ չի, երկար մազերով, մի տեսակ խելագարի հայացք ունի, որ նայես շփվելու վաղ, օրինակ ես հենց նայում եմ մարդուն, սենց մտնում եմ իրա ներսը, հա, միանգամից սենց կարա լինի, իմ հայացքն ա, Վիդմովսկի։ Միանգամից ես կզգամ, որ ինքը գիժ ա։ Տիպա էս վարիանտ ինֆորմացիա ինձ գալիս, որ ինքը մի քիչ ժյանը տարած ա, վտանգավոր ա, միգուցե մեր հանրության համար, հա, աչքերով ոնց որ սենց բան լինի աչքերը, ինչ որ շուշեն ոնց ա փայլում, նորմալ մարդու չի իր աչքերի փայլը։ Այսինքն մարդը չի կարող նայել նորմալ մարդու աչքերի մեջ խոսա, քեզ մի բան կասի, ուրիշ բան կանի, տիպա էս վարիանտ ինչ որ ինֆորմացիաներ ա գալիս ու հարվածը բավականին ուժեղ ա իրան լինելու, խի։ Ստեղ նաև իրանից կարա ինֆորմացիաներ դուրս գա, որ ինքը ռեպուտացիայի հետ ա կապված իրա ոչ հաճելի։ Էդ ինչի ցույց տվիր։ Այդ կնոջ իրավիճակը հարցրի, իտոգը ոնց ա լինելու։ Նու վախերը, տեսնում ես, ես ասում եմ, չէ, ոնց որ միգուցե հիմա արդեն այդ վախերը կա, փորձի ինքը իր ասածները, տեսնում ես, հիմա դու օրինակ ոնց ես տեսնում իրա վիճակը, կարդա իրան, տեսնեմ ոնց ես տեսնում։ Այս պահի դրությամբ մեկ ա, ինքը ինչքան էլ վախեր ունենա բան, ինքը слишком уверенный ա իրա վրա։ Слишком։ Ու даже հնարավոր ա, որ իրա уверенность-ն էլ իրան погубить անի։ Ապրես, որովհետև սա մադուր։ Այդ քարտը քո նոր որ ցույց տվիր, համընկնում ա իմ ասածների հետ, այն ինչ ես տեսնում եմ։ Նայ, դա իմպերատորն ա։ Մեկ-մեկ իմպերատորին, հա, ատենց մարդկանց, դա կարա նաև լինի կին, իմ ասցենդենտն ա, հա, ով ամեն ինչ մենակ է արել, ուժեղ է։ Նայ, բայց ինքը слишком, եթե իր ասածը ուպյորտի է ասում, այտենց մարդկանց ասում են սամադուր։ Իսկ դու այդ մասին գիտեի՞ր։ Չէ։ Իմ մոտ գիտեք ինչ տպավորություն է, քանի որ ինքը համ փող շատ, համ էլ մարդկանց կողմից սիրված է, Հա։ Այն որ իրան թվում է բան է, էլի, ամենաթույլատրելիությունն է իրա մոտ։ Բայց իտոգը ամեն ինչը, հա։ Որովհետև ըստեղ, նաև քո մոտ ես տեսնում եմ, ստեղ զակոնը մեծ կապ ունի, այսինքն միգուցե մարդը հենց վախը, հա, девятка жезлова, վախն է, եւ զակոնը մենք տեսանք ուժային կառույցները, король мечей եւ, հա, ուժի քարտը, որ խնդիր կունենա եւ իշխանության ինչ որ կարող է անուն էլ ա տվել։ Ստեղ խնդիրները դրա մեջ ալնելու, որ իրան ասում են, ասել են սամադուր, դու քո խելքից տուժվավ։ Սենց ինֆորմացիա, ֆրազա է գալի ինձ։ Տենում ես, ես ռեսկի ոնց եմ կարդում։ Ես հիմա քեզ այդ տալչուկը նրբությունը տալիս եմ, որ դու սկսես դա աշխատացնես։ Հասկացա՞ր։ Ու հենց իրա բանը, ինքը շատ ազարտի է ընկնելու կեսից։ Այն որ ես եմ որ կամ այն որ այն կազինոյում որ մարդ իր ազարտից գնում կորցնում է ամեն ինչ։ Հա։ Вообще Կալիսո ֆարտունին հետաքրքիր է, որ իմ մոտ շատ հաճախ ազարտն է հենց հիշացնում մարդու։ Ինչքան էլ իր խաղամոլությունն է, մեքենան է, ակերն է, ժամացույցն է, հա, էս։ Այն ոնց են ասում, ինքն իր գլխի հետևից է ընկել, բայց մեկը գլխին տալու է, բայց ուշ լինի շատ։ Հա, ես էլ եմ ասում։ Բայց общий մարդկանց համար, որ ասի ես ամեն ինչը, հա, իտոգը ուր է գնում, четвёрка мечей, որ в никуда։ Պրոստը time out։ Ոնց պրոստը մարդկանց ստրեսային էլ կարա լինի։ Այո, էմոցիաները շատ, ես էլ եմ տենց տեսնում։ Այն որ մարդիկ բթանում են, այն որ դուպը կոպիտ ասած գան տան մեջ իրանց սպանեն էլ, այն որ հա դե լավ, ինչա որ եղավ։ Ապրես, բայց միգուցե ինչ որ բան սթրեսային, չգիտեմ, որովհետև իմ մոտ ժողովրդի սթրեսը, ժողովրդի ամբիցիաները, սենց հեղափոխական ինչ որ դուխ եմ ես տեսնում, բավականին շատ, հա, էմոցիաները, թե կին, թե տղամարդ, միգուցե հենց ջուրն էլ լինի, գազն էլ լինի, այդ խողովակն էլ, հա, այդ դեպքերի հետ, չգիտեմ, համենայն դեպս այստեղ ոնց որ ժողովուրդը արդեն այստեղ հասել է։ Ստեղ ինչ որ մի բան պետք է փոխի այստեղ ղեկավարը, չկուտեն իրան։ Սենց ինֆորմացիա է ինձ գալի, որովհետև հունիսը մինչև վտանգ եմ տենում, դեղեր եմ տենում, ինչ որ անդուր բաներ եմ տենում, որը որ նաև ասեցի, հա, անսպասելին նաև են կարամ տենամ, սառը էներգիաների հետ կապ ունի, օդի, ջրի, չի բացառվում երկրաշարժ այս մոտակա 5 ամիսը։ Նաև կլինեն տարբեր տեսակի կոռուպցիան կարող է ավելի շատանա և բավականին շատ խայտառակ բացահայտումներ ա գալի ինձ։ Բավականին խայտառակ։ Անգամ ես կարամ ասեմ, որը որի հետևից ա գալու։ Այդ կարգի գալիս ա ինձ։ Ինձ թվում է, դաժե կարող է դեպքեր լինի, որ դպրոցներում փոքր երեխեքից սկսած մարդկանց մանիպուլյացիա ասեմ, թե ինչ ասեմ, այն որ ոնց են շեհիդներին դպրոցներից զրոյից ոնց են, չէ, ուղեղները լվացած մեծացնում։ Ապրես։ Այդ նույնը ունենան մեր մոտ անեն, որովհետև ամեն մեկը գրկել է իրանը ու բաց չի թողում։ Բաց չի թողում, այո։ Դաժե խնդիրներ կա լինի, այդ որ ասում եք դեղեր նարկոտիկի հետ կապված, որովհետև ահավոր տարածված է, լամանավանդ Երևանում, լամանավանդ ես էլ եմ նույնը տեսնում, որովհետև իրոք որովհետև հիմա սենց ասեմ, համալսարան գնալու ճամփին ես մի երեք հատ երիտասարդների հետ, այո։ Երեխեքին մեկը ձեռից ձեռ անցնի այդ ամեն ինչը, որովհետև մարդկանց ձեռ է տալի, որ մարդիկ լինեն սենց տուպոյացած վիճակում, որ կյանքը տոն է, ուրախություն է, խնդիր, պրոբլեմ չկա, բայց իտոգը այդ ամեն ինչը մեկը լինելու են, որ մարդիկ սենց բթացած, իրանց թվալու է, որ իրանք ուրախ են, իրանք վայելում են կյանքը, գիտեն ճիշտը ոնց է, բայց զուտ խամաճիկ են, էլի, ուրիշ ոչ մի բան։ Այո, պրինցիպի, հիմա դոփում է իմ